Մեկ շաբաթ առաջ տեղացած կարկուտը մեծ վնասներ է պատճառել Լոռու մարզիակե գործական ճոճ կանշնող և այրում գյուղերին։ Մեկ շաբաթ անց կարկ տարված պտուղն սկսել է փթել ծառի վրա, ստիպված ճանապարհեզրի շուկային բերել, բայց անորակ ապրանքը գնորդ չունի։ Որ դերը բանը գալիս են առնում, ով մեքենա ունի, իրա ունեցած նատանում, ով էլ մեքենա չունի, տեղում հարմարվում ենք տալիս, բայց հիմա սրան ոչ մեկը չեն տանում, կիլոյի տակել չեն տանում։ Կարգտարությունից փրկվել է միայն մեծ այրումի վարչական տարածքի 20%-ը։ Սպարտակ Աղաբաբյանի լոլիկի ու եգիպտացորենի ցանքսերն են վնասվել։ 10 րոպե տեղացած կարկուտը ոչնչացրել է 1 տարվա ապրոստը։ Թփին մի 50% ա վնաս տվել, բայց վրին արկա բերքին, որը արդեն կար վրին, էդի 100%-ով տարել է։ Հիմա մնում է թուփը փորձենք փրկենք։ Հույս ունի, որ ինտենսիվ խնամքի դեպքում լոլիկը նորից կծաղկի, բայց նաև վրդովում է, որ գյուղի 3 կարկտակայանը չի գործել, մարզպետարանն էլ չի հետաքրքրվել վնասի չափով։ Անձրևի օրը թխպերը քշում է տանում, անձրև չի թողում, կարկուտի օրն էլ պաշալստա։ Թե գազ չիլեն մեջին, թե ինչ, չգիտեմ։ Կարկտակայանները գործել են, պարզապես կարկուտի աղմուկից մարդիկ կրակոցների ձայնը չեն լսել, ասում է այրումի վարչական պատասխանատուն։ Ցանքատարածություններն են տուժել 14 հեկտար խաղող, մոտ 15 հեկտար այգի, լոլիկի դաշտերն են տուժել 3 հեկտար ազնվամորի, օրինակ ձմերուկի ցանքատարածությունները 100%-ով ոչնչացվել են, խաղողը 40-ից 60-ն այսել ամեն ինչը փչացրել է։ Հազաժողով են կազմել նաև ճոճկանում, այստեղ էլ վնասը զգալի է, գյուղում նոր-նոր էին սկսել դեղցի և սալորի բերքահավաքը, 235 հեկտար այգու բերքի մեծ մասը ոչնչացել է, մնացածն էլ կորցրել ապրանքային տեսքը, մթերողները հրաժարվում են այն ընդունել։ Հազաժողով են կազմել, գրանցել ենք վնասի չափերը, մոտ օրապես դեղցը կազմել է 30-40%, մոտ օրապես խաղողը մինչև 70%։ Լոռու մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչությունից տեղեկացրին, որ նույն օրը կարգտարվել է մարզի 20 գյուղ և չէին կարող օպերատիվ լինել բոլոր դաշտերում։ Գործող կարգի համաձայն համայնքային հանձնաժողովները գնահատում են վնասը և ներկայացնում մարզպետարան։ Դրանից հետո միայն մարզպետարանի հանձնաժողովը տեղերում ստուգում է տվյալները։ Այսօր մինչև օրվա վերջ աղթալայի համայնքապետարանից տվյալները կհասնեն մարզպետարան, իսկ վաղվանից կսկսեն ստուգել ներկայացված վնասի չափը։ Հրաչապապինյան, Տիգրան Մարգարյան, Լուրեր։